Այս դասին կխոսենք մեր ալֆա ուսուցման գործակցի մասին։ Կնայենք մի քանի հնարքներ, թե ոնց կարելի է տեսնել, որ մեր գրադիենտի իջեցումը իրականում աշխատում է և կզուգամիտի։ Պաստորեն, մեր գրադիենտի իջեցումը կարծելով կարող ենք այսպես ներկայացնել, որ ամեն քայլին մենք հաշվում ենք թետային օրարժեքներ, որտեղ ունեինք ալֆան, գործակիցը, մեր ուսուցման գործակիցը, և ունեինք մեր մասնակի ածանցյալը, և օգտվում ենք մեր նախորդ թետայի օրժեքից։ Եթե փորձենք գրաֆիկը գծել, որտեղ այստեղ մեր այս քայլերի կրկնությունների քանակն է, գրենք կրկնություն այս առանցքի վրա կամ իտերացիա, և այստեղ նայենք մեր J ֆունկցիան ըստ թետայի, աստորեն ինչ ենք ուզում, ուզում ենք, որ մեր կորստի ֆունկցիան, J ֆունկցիան ըստ թետայի կրկնություններից ամեն կրկնության հետ նվազի։ Եվ պաստորեն հիմնականում մեր գրաֆիկը կունենա այսպիսի տեսք, եթե ալֆան ճիշտ է ընտրված, և ասենք ինչ-որ քանակի, ասենք 100 իտերացիաներից հետո, 200 իտերացիաներից հետո և այլ, կարող ենք ստուգել մեր իտերացիաներից հետո, կարող ենք տեսնել մեր թետան ինչ արժեք ունի, ուր ենք հասել այս թետայի թետան գտնելու և նաև տեսնել J թետայի արժեք այդ կետում, որը այս արժեքին պետք է համասար լինի, և նույնը ինչ-որ իտերացիաներից հետո կարող ենք նաև անել այստեղ, ասենք ունենք ինչ-որ թետա և ունենք ինչ-որ J թետա արժեք, և պետք է պաստորեն իտերացիաներից հետո, ինչ-որ քանակ իտերացիաներից, ամեն իտերացիայից հետո պետք է մեր J թետան նվազի։ Կարող ենք տեսնել գրաֆիկից, որ սկզբում նա ավելի արագ է նվազում ամեն քայլից, բայց ինչ որ քանակից հետո արդեն այդքան արագ չի նվազում, այստեղ կարող ասենք, սա եթե 300, սա 400, սա 500, այսինքն եթե այստեղ 100 քայլ անում ենք, նա այդքան արագ չի նվազում, այս տարբերությունը այդքան արագ չի, ինչ որ օրինակի համար այս 100 քայլի ժամանակ, որտեղ տարբերությունը տեսեք ինչքան է նվազել մեր կորստի ֆունկցիան։ Իրականում զուգամիտելը կարող է կատարվել տարբեր դեպքերում, կարող է կատարվել 50 քայլում կամ 500 քայլում կամ 5000 քայլում կամ նույնիսկ 5 միլիոն քայլում։ Այդպիսի կոնկրետ թիվ չկա, ունիվերսալ միակ թիվ, որ ասենք այդքան քանակից հետո ցանկացած խնդիր գրադիենտի միջեցման լուծվում է։ Մի տարբերակ, որ կարող են կատարել օրինակ ավտոմատ զուգամիտության թեստ, և նայել, եթե օրինակ, եթե սա նշանակենք էպսիլոնով, և ամեն քայլում, եթե մեր նոր հաշվարկած թետան նախորդի հիման վրա, եթե վերցնենք J ֆունկցիայի թետա նոր արժեքը, և համեմատենք, հանենք J ֆունկցիայի թետա հին արժեք, պետք է նրանց տարբերությունը, ասենք, եթե էպսիլոնից փոքր է, կարող ենք ասել, որ ավարտում ենք ալգորիթմը,
Բայց սա կարող է մեկ-մեկ աշխատել, կարող է չաշխատել, որովհետև կարող է այստեղ օրինակ մեր մասշտաբները այնքան փոքր լինեն, որ նույնիսկ այս 10-3-ը մեծ թիվ լինի։ Այսինքն այդպես ունիվերսալ թիվ չկա, նույնիսկ էպսիլոն, որ կարող ենք ընտրել, որպեսզի կանգնեցնենք մեր զուգամիտությունը։ Մեր զուգամիտությունը հիմնենք այդ թեթայի վրա, այդ էպսիլոնի վրա։ Փաստորեն մի տեխնիկա է նաև պարզապես նկարել այս գրաֆիկը ինչ որ քանակի քայլերից հետո եւ տեսնել, եթե նա արդեն շատ անդաղ է նվազում, ապա կարող ենք ասել, որ արդեն զուգամիտել է եւ կանգնացնենք մեր ալգորիթմը։ Հիմա, եթե կարող է լինել, որ նույնիսկ մեր իտերացիաների քանակից մեր J թետան աճի քանակից, այսպես աճի, դա կնշանակի, որ մեր ալգորիթմը սխալ է աշխատում։ Սխալ է աշխատում։ Իսկ դա երբ է օրինակ տեղի ունենում, երբ որ կհիշեք նախորդ դասերում մենք խոսացել էինք, որ ունենք, ասենք, եթե թետայից մեր J թետան գցենք, եթե ասենք ուներ մեր J թետան հետևյալ տեսքը եւ ինչ որ կետում սկսենք, կարող է պատահել, որ ալֆան շատ մեծ է եւ այդ իսկ պատճառով ինքը մեծ քայլեր կատարի եւ իրականում հեռանանք մեր մինիմումից։ Կարող է պատահել նաև, որ մեր գրաֆիկը իտերացիաների կախված իտերացիաներից կախված J թետան ունենա սկզբում նվազի, հետո աճի, նվազի, հետո աճի, նվազի, աճի, եւ այսպես շարունակվի, դա նույնպես նշան է, որ մեր ալֆան պետք է փոքրացվի, այսինքն շատ մեծ է։ Ապացուցվել է, որ մաթեմատիկոսների կողմից ապացուցվել է, որ բավական փոքր ալֆաների դեպքում ջեթետան ամեն քայլում պետք է նվազի, այսինքն եթե ալֆան բավականին փոքր է, ապա նա անպայման ամեն քայլում կնվազի, եւ բ եթե ալֆան շատ շատ փոքր է, ապա այդ նվազելը կարող է շատ շատ դանդաղ տևել, այսինքն արագությունը կարող է սուկամիտության շատ դանդաղ լինել։ Դա նշանակում է, որ պետք է գտնենք մենք մի հատ լավ բալանսավորված ալֆա, որը ոչ այնքան փոքր է, որ շատ դանդաղացնում է մեր սուկամիտությունը, բայց նաև այնպես չի անում, որ մեր ալգորիթմը չաշխատի։ Ինչ կարող ենք անել։ Կարող ենք սկսել դիտարկել ինչ որ ալֆաներ, ասենք վերցնել 0.5, ասենք 0.1 ալֆա, աշխատացնել մեր ալգորիթմը, տեսնել ոնց է աշխատում գրաֆիկը, ինչ տեսք ունի իտերացիաների քանակից մեր J թետան, հետո տեսնել, եթե օրինակ շատ-շատ դանդաղ է, ապա վերցնել 10 անգամ բազմապատկել եւ ասենք տեսնել այս ալֆայի դեպքում ինչ է տեղի ունենում։ Եթե էլի շատ դանդաղ լինի, կարող ենք մի հատ 10 անգամ բազմապատկել։ Օրինակ, եթե պարզվի, որ այս դեպքում նա արդեն մեծ է, այս դեպքում շատ-շատ փոքր է եւ այս դեպքում արդեն մեծ է, ըստ իմանալու, որ ինչ-որ դեպքերում չի զուգամիտում, կարող ենք մեջտեղ ինչ-որ կետ վերցնել, ամբողջ, ասենք 0.5, որը այս երկու թվերի մեջտեղը ինչ-որ թիվ է, եւ այդպես փորձել գտնել մեր մեզ համար լավ ալֆա։ Այսքան այս դասին։